Պատերազմն ավելի շուտ կանգնեցնելու դեպքում Շուշին հայկական վերահսկողության տակ մնալու հանգամանքը Նիկոլ Փաշինյանի կողմից կասկածի տակ դնելը դեմագոգիա է։ Ազգային ժողովի ԲԿ խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանն անդրադարձել է Փաշինյանի Facebook-յան վերջին լայվին եւ այս թեմայի վերաբերյալ նրան ուղիղ եթերում բանավեճի հրավիրել։ Ես հիմա իրան հրավիրում եմ ուղիղ եթերով բանավեճի։ Ես ասում եմ Նիկոլայո, եթե դու ամսի 19-ին ընդունեիր Ռուսաստանի նախագահի առաջարկը Եվ պատերազմը կանգներ, այդ դեպքում Շուշին մնար հայկական վերահսկողության տակ, ես գրում եւ ստորագրում եմ, մեկ ադրբեջանցի անգամ Շուշի չէր վերադառնալու։ Եթե հիմա Արցախի նախագահը հայտարարի տալիս է անվտանգության բացառիկ երաշխիքներ, թող ադրբեջանցիները վերադառնան Ստեփանակերտ, մի ադրբեջանցի չի վերադառնա, ասում է Զորաբյանը։ Ըստ պատգամավորի Արցախի կորստի 5000 զոհերի, տասնյակ հազարավոր արցախցիների տեղահանման համար միակ մեղավորը Նիկոլ Փաշինյանն է։ Ստեղծված վիճակից միակ ելքը հրաժարական տալն ու քաղաքակիրթ ճանապարով հեռանալն է։ Ես զարմանում եմ, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է հրաժարվում է օգտվել քաղաքական հումանիտար միջանցքից, որտեղ դրա ալտերնատիվը ցավոք սրտի լինելու է հաշվեհարդար։ Եվ հաշվեհարդարը ես չեմ անելու, հաշվեհարդարը իմ քաղաքական ուժը չի անելու, մյուս քաղաքական ուժերը չեն անել, որտեղ մենք դեմ ենք մեր երկրում քաղաքացիական բախումների։ Անդրադառնալով արտահերթ խորհրդանական ընտրություն անցկացնելու Փաշինյանի առաջարկին եւ այս կառավարության հետ հուշագիր ստորագրելու եւ կոալիցիոն կառավարություն ձևավորելու հանգամանքին պատգամավորն ընդգծեց։ Դուք լսեցիք, թե ինչ ասեց Գագիկ Ծառուկյանը, երբ որ ազգային ժողովում ընդամենը 4.5 րոպե հանդիպեց Նիկոլ Փաշինյանի հետ։ Ես չեմ կարող հավատալ, որ որևէ քաղաքական ուժ կարող է Նիկոլ Փաշինյանից պորտֆել վերցնել եւ Նիկոլ Փաշինյանի հետ համախոհությամբ գնալ ընտրությունների։ Նաիրա Զոհրաբյանն անդրադարձավ նաեւ Զվարթնոց օդանավակայանում այսօր ստեղծված իրավիճակին։ Այն ինչ կատարվում էր Զվարթնոց օդանավակայանում, սիրելի հայրենակիցներ, դա Արմագեդոն էր։ Ես հարցնում եմ իրենց, ինչու է գնում։ Պատճառները բազմաթիվ են, բայց ամենակարևոր պատճառներից մեկը հուսալքությունն էր, հավատի կորուստն էր։ Սա 90-ականների արտագաղթից առավել զարհուրելի է լինելու, ընդգծեց պատգամավորը, միաժամանակ մեր հայրենակիցներին կոչանելով չմեղադրել հայրենիքից հեռացողներին։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։